Աշխարում շատ կան գեղեցիկ քաղաքներ, բայց ոչ բոլորն են համապատասխանում ապահովության այսօրվա պահանջներին։ Միջավայրի եւ օթի աղտոտվածությունը, կանաչ տարածքների բացակայությունը խնդիր է շատ քաղաքների բնակիչների համար։ Մեր մայրաքաղաքի բնակիչներն այդ առումով բավական շահեկան դիրքում են։ Ստեփանակերտի մաքուր օդն ու հարուստ կանաչը հիացնում է ոչ միայն ստեփանակերտցիներին, այլ նաեւ քաղաքի հյուրերին։ Ինչ խոսք կանաչապատման ու մաքրության պահպանման ոլորտում կառավարության ու քաղաքային իշխանությունների վարած ճիշտ մարտավարությունից շատ բան է կախված, բայց բնակիչները պետք է նույնչափ պատասխանատու լինեն իրենց բնակավայրը մաքուր պահելու հարցում։ Որքան մաքուր է այն վայրը, որում ապրում ենք, այնքան ավելի ապահով ու հարմարավետ է մեր կյանքը։ Եղանակը տականալուն պես մեր մայրաքաղաքում սկսվում են շաբաթօրյակներն ու կանաչապատման աշխատանքները։ Ի դեպ, շաբաթվա մնացած օրերը աշխատանքային Երուսաղեմի առումով չեն զիջում շաբաթօրվան։ Վաղ առավոտից մայրաքաղաքի փողոցներում կարելի է հանդիպել Ստեփանակերտի քաղաքապետարանի Սան Մաքրում և Բուսաբանական այգի ընկերությունների արտաճանաչ աշխատակիցներին, ովքեր չնայած պատկառելի տարիքին բծախնդրորեն ու հաճույքով կատարում են իրենց աշխատանքը։ Մարտի 22-ից մինչև ապրիլի 23-ը Ստեփանակերտի քաղաքապետարանի կողմից հայտարարված է բարեկարգման ու կանաչապատման աշխատանքների միամսյակ։ Արդեն 3-րդ շաբաթն է, անկախ եղանակից աշխատանքներն ընթանում են իրենց հունով։ Մեր հիմնարկության կողմից կազմված է աշխատանքային գրաֆիկ, այսինքն ամեն օր ինչ բրիգադաներ որտեղ պիտի մաքրեն։ Փողոցները մաքրելուց բացի մեր աշխատակիցները մաքրում են նաև բակեր։ Ինչ վերաբերում է համակարգային շաբաթօրյակին ապրիլի 22-ին, էլի կազմված է, մենք մեր ուժերով պիտի քաղաքում դպրոցները, թե ձեռնարկությունները հավաքված, թե շինարական, թե կենցաղային աղբյուր տեղափոխենք կենտրոնական աղբյուր։ Կանաչ, ծաղկապատ բնորոշումները միշտ էլ նկարագրել են Ստեփանակերտին, վերջին տարիներին առավել ևս, իսկ արդյոք բոլորն են գիտակցում, թե ինչ ջանքեր են ներդրվում դրա համար։ Տարվա յուրաքանչյուր շրջան ունի աշխատանքային իր առանձնահատկությունները, գարունը հատկապես աշխույժ է։ Մարտի 22-ից սկսվել է միամսյակի օրերը, այսօրվա վրա համարյա հողային աշխատանքները վերջացրել ենք, մոտ 11 մեքենա հող ենք թափել տարբեր սիզամարգերում, խոտի սերմ ենք ցանել բոլոր տեղերը, արտաքին գործերի նախարարության շենքի առաջ, Անդրանիկ փողոցում և մաս-մաս մնացած սիզամարգերում 7-րդ դպրոցի առաջ։ Խոտի աշխատանք ցանել ու աշխատանք արդեն վերջացրել ենք, հիմա նախապատրաստական աշխատանքներ են գնում ծաղիկները դնելու համար ամսվա վերջին, հավանական է 28-29-ին կսկսենք ծաղիկները տեղադրել, ծաղիկները, սածիլները տեղադրել քաղաքի տարբեր մասերում։ Ներկայիս դրությամբ աշխատանքներ են գնում ծառերի կիրապատման համար, հավանական է մի 3-4 օրից կվերջացնենք տալ և արդեն կսկսենք ծաղիկների աշխատանքի մասնակցել։ Բոլոր աշխատողները առավոտ ժամը 7-ից մինչև ժամը 4-5-ը աշխատում են, որովհետև առել է աշխատանքներ կատարելու և վերջի շաբաթվա ընթացքում էլի ծառատուկ են կատարելու։ Ներկայիս դրությամբ տարբեր տեսակի ծառեր ենք ընկել մի 58 հատ, 35 հատ պետք է ծառ տնկենք Արցախ թաղամասի վերևը Թումանյան 98-ում, 35 հատ և Արեշ թաղամասում ենք տնկել, այն չորացած ծառերի տեղը տեղադրել ենք և քաղաքի մյուս մասերում, որտեղ չորացել են, փոխել ենք նոր տնկիներով։ Վերանորոգման բազայի տարածքում 29 ծառ ենք տնկել, տնկել ենք Հացենի, Լորենի, այդ ծառերն են, երկու եղևնի տնկել ենք արտաքին գործերի նախարարության առաջ, արծաթափայլ ուրիշ տեղից անել, տնկել ենք ընդեղ, հավանականը մի 6 հատ ծառել, պետք է տնկենք նոր թաղամասի տարածքում։ Աշխատանքները այսօրվա վրա գնում են, այս շաբաթօրը բոլորն էլ աշխատում են։ Խոտ հարկն ենք սկսել, արդեն նախագահական շենքի հետևի մասը վերջացրել ենք համարյա, Անդրանիկ փողոցի գազոններն ենք վերջացնում, կիսատա մնացել և հավանականա մինչև ամսի 1-ը խոթարքի աշխատանքներն ենք վերջացնում։ Մոտ 2 շաբաթից Սիզամարգերի կանաչը կզարդարի քաղաքը, իսկ մինչ այդ անհրաժեշտ է առատ ջրել։ Դե խոտ ենք ցանել, խոտը սերմը, ջրենք մեր Ղաշանյանը, մեր քաղաքը, մեր քաղաքին ու Ղաշանյանը
հարգում, սիրում։ Բայց քաղաքացիներն էլ թող սիգարետի վերպեն են անում, ցին ուռնեն, ամեն մի սանտիմետրում այն ուռնա կա։ Բայց ուռնեն կողքը վերա կցում կցում չի ուռնում։ Դե մեր քաղաքին հարգանք տայա, մեր քաղաքի նման քաղաք ոչ մի տեղ չկա։ Մայրաքաղաքի օդը մաքուր պահող ծառերի բները ներկելն էլ գարնանային պարտադիր աշխատանքների մեջ է մտնում։ Ազատամարտիկների փողոցի ողջ երկայնքով ծառերի բներն արդեն թարմ սպիտակով են պատված։ Ջուրա մեգելքե։ Իր խառնում են որպես ծառի կեղը ու պաշտպանի միջատներից։ Եվ իհարկե ամենագլխավոր նա որ քաղաքը գեղեցկանա։ Ինչ չափով է կելցնում հիմա ջուրն ու կերը։ Աշկաչապ մոտորապես նարմալինի, որ թանձրինի, որ ծառը կսած վաղկում նարմալի փառը։ Շատ եք ներկել։ Հա, ներկել ես բարձրացել եմ ինչ ես։ Շեպքի երկու շեպքից հետո ծաղիկներն են բերել ու վարելու են։ Բա մինչև հիմա ինչ է կարել, ես միամսյակը հայտարարված։ Ծառ ենք ուտում, ես մեկն ենք անում, կարգավորում ենք, մաքրում ենք։ Նույն բարձրության վրա ներկու է։ Այդ ինչքան պիտի լինի մոտովրապես այդ բարձրությունը։ Մոտովրապես 1.30 1.50 Հաճույքով եք անում։ Հա, անպայման։ Դե մեր աշխատանքն հաճույքով անում ենք, ժողովուրդը գնում գալիս են, որ տեսնեն գոհ լինեն։ Իսկ ինչ որ բան ասում են անցորդները, ասում են, «Էսիչ լավ գործ եք անում»։ Հա, ասում են, անպայման ասում են։ Ահա այսպես շրջելով Ստեփանակերտով տեսնում է սիրելի քաղաքի առօրյան, զգում կյանքի ռիթմը ու նաև ականատես լինում մայրաքաղաքային կյանքի փոքրիկ, բայց հաճելի իրադարձություններին, ինչպես օրինակ այս մեկը։ Սարումը ուրախություն ա բերում եւ լավ ջերմություն, իջահելություն։ Ժամանակ։ Իսկ առաջի անգամ եմ մասնակցում, առաջի անգամ եմ հանդիպում, տրամադրություն։ Թե երիտասարդների համար, թե մեզ համար այդպիսի ժամանակ, այդպիսի միջոցառումներ որը լինեն։ Դրանից լսեցի երաշխիքը, կարծում եի հրապարակումը։ Ասում մի հատ ասում եք, ասում եմ ստեղ։ Ինձ համար հաճելի է ինը, որ խաղաղություն լինի։ Եվ բոլոր ժողովուրդները խաղաղապես։ Նման ակցիաներն ինչ խոսք աշխուժացնում են մայրաքաղաքի առօրյան, անհոգություն ու ժպիտ պարգևում մայրաքաղաքի բնակիչներին։ Ցանկալի է, որպեսզի մեր մայրաքաղաքի մաքրությունը բարեկարգ տեսքն ու առօրյան հետաքրքիր դարձնելու ձգտումը լինի ոչ միայն քաղաքային իշխանությունների, այլ նաև տնտեսվարող սուբյեկտների ու յուրաքանչյուր քաղաքացու ուշադրության կենտրոնում։ Սա կլինի մեր մայրաքաղաքը սիրելու լավագույն ապացույցը։